Ֆորումի մասնակցում են 22 երկրների 900 պատվիրակություններ, ֆորումի նպատակն էր համայնքների միջև առկա խնդիրներին առավել արդյունավետ լուծումներ տալ, քննարկել նոր գաղափարներ եւ հնարավոր համագործակցության ծրագրեր։ Բացի այն, որ մեր պատվիրակությունը ներկա գտնվեց միջազգային ֆորումին, նաեւ Դմիտրով եւ Ստեփանավան քաղաքների միջև բարեկամական հարաբերությունների հաստատման համաձայնագիր կնքվեց։ Հիմա երկում կստեղծվեն աշխատանքային խմբեր, կտեսնեն, թե ինչ համագործակցության եզրեր կարող են գտնել, և բնականաբար ըստ այդ, երբ որ կլինեն արդեն Ստեփանավանում, մենք ավելի կոնկրետ ուղղությունները կառանձնացնենք և կոնկրետ ուղղություններով կհամագործակցենք։ Մարզի տարբեր բնակավայրեր, հատկապես քաղաքային, արդեն իսկ բարեկամության դաշն են կնքել Ուկրաինայի, Ռուսաստանի Դաշնության, Բելարուսի եւ այլ հանրապետությունների համանման բնակավայրերի հետ։ Բարեկամության պայմանագրեր ունեն նաեւ եվրոպական ու ամերիկյան այլ քաղաքների հետ։ Մարզի ղեկավարը կարևորեց հատկապես միջազգային փորձը նախկին ԽՍՀ միության երկրների համայնքների միջև։ Իրականում այդ համագործակցության շրջանակներում կլինեն մի քանի նաեւ փող այցելություններ, նաև մեր կողմից եղան մի քանի տարբեր երկրներից հրավերքներ, փոխադարձ, և ես համոզված եմ, որ ճիշտ համագործակցության դեպքում իհարկե այն իր դրական արդյունքը կտա։ Արդեն 2016-ի մայիսին Լոռիում կլինի Դմիտրովի պատվիրակությունը, Ստեփանավանում էլ կկնքվի փոխադարձ ուշագիր, և երկու համայնքները կհամագործակցեն արդեն պաշտոնապես։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մրցպետանի ժամ։